Հողջունիմ սիրելի հրոթադի տող բարեկամներ, Ֆորտունայի եթերում մեկ հոտ մեկ հովիվ հաղորդումն է, շարունակենք Սուրբ Հարության տոներից հետո եկող կիրակիների անուններով տրված խորհրդաբանությունը, և ասենք, որ այժմ արդեն հանգրվանել ենք 7-րդ կիրակին, 3 տեր արդեն համբարձման տոններ, 40 օրը լրացավ, 40 օրերը Սուրբ Հարությունից հետո անցան Քրիստոս Աստծո հետ իր առաքյալների ամեն կիրակի հանդիպման ձևով։ Յուրաքանչյուր կիրակի մեկ շաբթի օրը Քրիստոս պատվեց իր աշակերտներին և անընդհատ երևաց նրանց։ Դրա համար էլ մենք էլ յուրաքանչյուր կիրակին անվանելով իր խորհրդաբանության մեջ, ինչպես գիտեք, Սուրբ Հարության տոններ, որով սկսվեց խորհրդաբանական նոր աշխարհը, նոր կյանքը, և մաքրվեցինք մենք մեր աղտեղություններից, և սկսեց կյանքի նոր խորհրդածությունը, այնտեղ, ուր այլևս չկա մահվան երկյուղը, այնտեղ, ուր այլևս չկա այն գաթակղությունները, որոնք կարող են մեզ անընդհատ վախի մեջ պահել, և մահվան բոթի գիտակցությամբ պահելով մեզ զրկեն բարի և սրբազուտ գործերից, ահա և կրկնազատիկով մեզ ցույց տվեց, որ մենք նաև ձերբազատված ենք մեր հոգու մեղքերից Քրիստոսի արյամբ։ Կրկնազատիկ էր, որովհետև այդ օրերն անցավ և հարության նոր կյանքով, հարության նոր գիտակցությամբ մենք մտնում ենք գիտակցական ապրումի կյանք, արդեն եկեղեցու կյանքը։ Եվ այդ եկեղեցու կյանքի մասին խոսեց, երբ մենք խոսեցինք կանաչ կիրակի մասին, ապա կարմիր կիրակին ցույց տվեց, որ արյան միջոցով պահպանվում են սրբությունները, և հարության գիտակցությունը ապացուցվեց մինչև անգամ սրբերի նահատակությամբ։ Այդպես իհարկե նաև մեզ բաժին ընկած կյանքն է, որ մենք ժամանակ առ ժամանակ, թեկուզ և հենց պատերազմների միջոցով հանուն հավատքի և հանուն հայրենիքի, որոնք բարձադիր սրբություններ են, բարձադիր արժեքներ են, որտեղ Աստված է գործում այդ ամենի մեջ, մենք ի պաշտպանություն նետվում ենք դրան։ Ապա և հաջորդը, որ մեզ համար այդ առումով եկավ, դա երևման խաչն էր, որ մենք խաչի երևալու միջոցով այդ պատմությունը ցույց տվեց, որ աղանդավորները ժամանակի 4-րդ դարում ստեղծված աղանդավորները, որոնք փորձում էին խարխլել եկեղեցու հիմքերը, որը նոր էր ծաղկել, որը նոր էր սուրբերի արյամբ ապացուցել իր տեղը և դերը, և հարության զորությամբ Քրիստոսի հոտն էր համախմբվում և զորանում և փրկություն առաջնորդում, կայսրինը կայսեր, Աստուն Աստուն գիտակցությամբ, որովհետև կար նաև այլ քաղաքական եզրահանգումներ այդ ժամանակ, և կայսրի և եկեղեցու միջև որոշակի հարաբերություններ կար, որ խաչի երևումով այդ ամենը փարատվեց, և Սուրբ Գյուրեղ Երուսաղեմացին ցույց տվեց, որ դա այդպես չէ, այլ հավատքի ամրությամբ մարդկային փոխադարձ հարաբերությունների քրիստոնեական ընկալմամբ է, որ զորանում է երկիրը, և Աստված է փառաբանում, ինչի համար, որ երբևիցե այս երկիրը մարդ արարածով ապրում և գոյություն ունի։ Եվ ահա եղավ նաև այս մի կիրակին, որ այդ մեջ ընկած կիրակիներից մեկն էր, որը իր խոսքով ցույց տվեց մեզ, թե ինչպես է, որ Քրիստոս մեզ սովորեցնում է, թե ով է ինքը։ Նա ասում է, ես եմ դուռը, ով ինձնով մտնի, ուտելու և ճարակելու հնարավորություն կունենա։ Եվ նա խոսում է այն բանի մասին, որ ինքն աշխարհ է եկել, և շատ-շատ են, ովքեր փորձում են հասկանալ, գիտակցել, թե ինչ-որ մի բան է տեղ ունեցել, բայց չեն ուզում տեսնել լույսը, ահա ասում են, նրանք կկուրանան։ Իսկ նրանք, ովքեր կույր էին, լույսը չէին տեսելու, չգիտեին դրա մասին, իմանալով Քրիստոսի մասին, լուսավորվեցին, հասկացան, որ ահա այսպես կարելի է ապրել, որովհետև նա լույս բերեց մեզ։ Այսինքն է, թե իմաստություն շնորեց մեզ հասկանալու կյանքի իմաստը։ Ահա և հաջորդիվ այս կիրակին, որ ընդմիջում է նաև համբարձման տոնով, որովհետև համբարձումով մեր փրկիչը ցույց տվեց, որ ինքը երկինք է բարձանում, ու այդ երկինքը յուրաքանչյուրինս է, այդ երկինքը ամեն մեկինս է պատկանում, նրան,
ով իր անունն իր վրա է կրում, Քրիստոսյանն իր վրա է կրում, մկրտության ավազանով մենք դառնում ենք քրիստոնյա, եւ հետեւաբար Աստված մեր անունները գրում է դպրության կյանքի գրքի մեջ։ Եվ ցույց է տալիս, որ այս երկրի վրա ինքը խոսեց, այս երկրի վրա մարմնով երևաց, բայց ահա հենց մարմնով էլ երկինք է բարձր նշանակված, ամենը սուտ չէ, որովհետեւ տեսան, որ սուտ չէ նաեւ հարության մասին խոսքը։ Ասում են, որ նրանք գնում էին Գալիլեա, եւ ահա այդ ժամին Քրիստոս պատմում է, ասում է, որ ահա օր է գալու, որ մարդկանց որդիները չարչարելու են եւ սպանելու են իրեն, բայց նա երրորդ օրը հարություն է առնելու։ Տեսեք, որ Աստծո խոսքը այնպիսի կենթանություն պարգևեց, որ ասում է, զորություն տվեց իրեններին իր նման լինելու, ահա եւ իրեններին իր նման լինելու, համբարձվելու եւ երկինքը ժառանգելու իշխանություն տվեց։ Այս կիրակին երկրորդ ծաղկազարդ է կոչվում, ինչպես որ անցյալ տարիները մենք խոսել ենք սրա շուրջ, այս տոնի շուրջ նույնպես խոսենք։ Սա հաստատվել է մեր Սուրբ Գրիգոր Լուսավորչի կողմից, որովհետեւ հրեշտակը նրան պատմեց, թե ինչպես են տոնախմբում երկնքում։ Հիշենք, որ պատմության մեջ, երբ Սուրբին խորվիրապ է նետում տրտատակավորը, այնտեղ նրան սպասավորության է շտապում և 13 և ավելի տարիներ սպասավորում է տիրոջ հրեշտակը, որը 4-րդ դասից էր, և համբարձման օրից հետո 4-րդ օրը այդ հրեշտակի դասի պատվելու և այդ հրեշտակի դասին Քրիստոսին պատվելու պատվին, օրինակին, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը հաստատեց երկրորդ ծաղկազարդ անունով տոնը, որովհետև հրեշտակը պատմել էր և ասել, որ Քրիստոսի համբարձման տոնը մշտապես տոնվում է երկնքում։ Այստեղից նաև հասկացվեց, որ վերին եկեղեցին, վերին սրբարաններում, երբ սուրբերը և հրեշտակները անդադար փառաբանում են Աստծուն, նաև գոյություն ունի տոնակատարությունը, որոնք ամեն մեկը հերթով տոնվում է։ Սուրբ Գրիգորը, լսելով, իմանալով այդ տոնի մասին, թե ինչ է կատարում, երբ առաջին դասից մինչև 9-րդ դասը բոլոր հրեշտակները մեկ առ մեկ ամեն օր իրեն պատիվ են անում փառավորելու տիրոջը, եւ այդ օրը 4-րդ դասի պատվելու, Աստուն երկրպակելու եւ Աստվածային խորհրդաբանության տոները կատարելու պատիվներ են ձեռված։ Դրա համար էլ այդ հրեշտակը չի երևում այդ օրը։ Այդ պատմությունը պատմելով Սուրբ Գրիգոր Լուսավորչին, թե ինչպես են հրեշտակները հերթով պատվում Քրիստոսին, նրա մուտքը Երուսաղեմ մտնելով։ Դրա համար սա դարձավ երկրորդ ծաղկազարդ՝ մուտք Երուսաղեմ։ Մենք գիտենք ծաղկազարդի տոնը, որ Քրիստոսի մուտքն է Երուսաղեմ, հաղթական մուտքը, այդպես էլ կա վերին Երուսաղեմ մուտքը, որովհետև համբարձումը երկրից դեպի երկինք Աստծո փառքով, իր ողջ աստվածային փառքով Քրիստոս կրկին բարձանում է երկինք, որտեղ յուրաքանչյուր դաս հրեշտակները, երկրին մոտիկ հրեշտակներն, ապա հրեշտակապետներ, ապա աթոռներ, տերություններ, պետություններ, այդ բոլորը փառավորում են իր ստեղծողին, իր արարչին, որ մեծ շնոր արեց մարդկությանը, մարդացավ, մարդկությանը նույնպես հնարավորություն տվեց մեղքերի քավության և թողության, և ապա արժանի արեց երկնքի արքայության, մեծարում ու փառավորում էին այդ մեծագործ, հրաշագործ ու հավիտենական Աստծուն, որ մարդուն իր պես դարձնել գիտե, շնորել գիտի, շնորներով զարդարել գիտի, ուրախացնել գիտի, տրտմասներին մխիթարել գիտի, և զորացնել գիտի իրենով, որ հարություն առավ մեռելներից, և մեզ էլ արժանի արեց մեռելներից հարություն առնելու և երկինք մտնելու ու փառավորելու իրեն։ Այսպես էլ այդ երկրորդ ծաղկազարդի տոնին մենք նախ մեծարում ենք մեր ավանդույթները, որովհետև այդ ավանդույթներն հաստատվել են մեր սուրբերի միջոցով, ովքեր որ հաստատել են մեր միաբանության հիմնական կերպերից մեկը՝ տոներ տոնել, ծեսերի միջոցով միաբանվել և այդ միաբանության մեջ տեսնել բոլորիս միաբանության, բոլորիս ամրության և բոլորիս մեկ լինելու հիմնական գաղափարը, հաղթելու գաղափարը, հաղթանակ տանելու գաղափարը, որովհետև Քրիստոս այդ միաբանությանը հաղթելու կարողություն տվեց, հաղթեց մահվանը, որը բաժանելու է գալիս, և հարությամբ միաբանության զորություն տվեց մեզ այստեղ երկրի վրա և երկնքում, իբարս իրեն, որին փառք հավիտյանս հավիտին, Աստծո օրհնությունն է նամակիդ, խաղաղությունս։